հաջողություն եմ բոլորին։ Մենք այսօր սկսում ենք Վիշեգրադյան քարայրի փորձի իրավումը Հայաստանում բարեփոխումների առաջխղացման համար ծրագրի վերջին փուլը անվտանգության թեմայով։ Ես կներկасնեմ մեր բանախոսներին, թերևս ծրագիրը ավելի լայն կներկացնի քաղաքականության հետազոտական կենտրոնի փոխտնօրեն Արմեն Գրիգորյանը։ Շնորհակալություն։ Նախ այս ծրագիրը իրականացվում է միջազգային Վիշեգրադյան 5-ադրամի ուժանդակությամբ, ներառում է բացի այս թեմայից անվտանգության, մենք իրականացրենք միջոցառումներ եւ ունեցել ենք հրապարակում Վիշեգրադյան քարյակի երկրների քաղաքականության առնչությամբ արևելյան գործընկերության համատեքստում, ու նաեւ շուտով կլինեն հրապարակումներ էներգետիկայի բարեփոխման եւ առողջապահության ոլորտի եւ IT ոլորտի ու էլեկտրոնային կառավարման թեմաներով, այսքանը թերևս, եւ կարող ենք շարունակել զրուցակցությունը։ Կներկасնեմ մեր այսօրվա հիմնական բանախոսին, Ձեռուցողին, Համանդրական իրավունքի մասնագետ, միջազգային և անվտանգության հարցերի հայկական ինստիտուտի փորձագետ, Հայաստանի Հանրապետության ոստիկանության կրթահամալիրի դասախոս Արտաշես Խալացյանին։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյանը մատնանշեց այն ծրագիրը, որը հաջողությամբ իրականացվում է Հայաստանում, և այդ ծրագրի մոդուլներից մեկի շրջանակներում կապված սոցիալական անվտանգության հետ։ Ես հեղինակել եմ քաղաքական հետազոտությունների կենտրոնի պարտվերով զինված ուժերի կարգավիճակի և կառավարման սահմանադրական հիմնադրույթների միջազգային փորձի համատեքստում վերտարությամբ ուրեմն հետազոտությունը։ Սկսեմ իմ հետազոտությունը նրանից, որ մատնանշեմ հիմնական զինված ուժերի սահմանադրական կարգավիճակին առնչվող հիմնական տարերը, այնուհետև անցում կկատարեմ զինված ուժերի կառավարման սահմանադրական համակարգի հիմնական ուրեմն օղակներին, և դրա հիման վրա արդեն ամփոփ կներկայացնեմ այն խնդիրները, որ առկա են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կառավարման համակարգում, և որոնք սկիզբ են առել հատկապես 2015 թվականի սահմանադրական ուրեմն բարեփոխումների կամ բարեփոխումը երևի թե սխալ է դառնալու սահմանադրական փոփոխությունների արդյունքում։ Զինված ուժերը ցանկացած երկրում իրականացնում են հիմնական հետևյալ ուրեմն սահմանադրական գործառույթը, ապահովում են տվյալ պետության ինքնիշխանության, ուրեմն տարածքային ամբողջականության և սահմանների անձեռնմխելիության պաշտպանությունը արտաքին ագրեսիայից։ Սա հիմնական զինված ուժերի հիմնական գործառույթն է։ Ցանկացած զինված ուժերի ցանկացած այլ գործառույթ ստորադասվում և ազատվում է ուրեմն այս գործառույթից։ Զինված ուժերի այս գործառույթը տարբեր երկրներում տարբեր կերպ է իրավաբանական ամրագրում ստանում, ուրեմն կան երկրներ, որտեղ դա ուղղակիորեն սահմանադրությամբ է ամրագրվում, օրինակ Հայաստանում, Ֆրանսիայում, Իտալիայում, Լեհաստանում, Հունգարիայում, Դանիայում, Գերմանիայում, Ավստրիայում, Իսպանիայում եւ այլ երկրներում։ Մի շարք պետություններում զինված ուժերի այս ուրեմն գործառույթային ապարատը սահմանված է ընդհանրիկ օրենսդրությամբ, օրինակ Չեխիայում, Սլովակիայում, Էստոնիայում, Ֆինլանդիայում, Ուկրաինայում եւ այլուր։ Ըստ էության սա հիմնականում իրավաբանական տեխնիկայի եւ տվյալ երկրի իրավական եւ քաղաքական մշակույթից կախված երևույթ է, այսինքն որևէ էական տարբերություն չկա, թե զինված ուժերի այս գործառույթը սահմանադրությամբ, թե ընդհանրիկ օրենսդրությամբ է համարգրված, հիմնականում իրավական զարգացած մշակույթ ունեցող երկրներում արդեն հանրաճանաչ է, սոցիալապես ընդունված երկրի ուրեմն պետաիշխանական համակարգում ուրեմն հորապես հաստատված ինստիտուտները սահմանադրությամբ մանրամասն չեն կարգավորվում որպես ինքնին ուրեմն հանրաճանաչ փաստ, իսկ ավելի այսպես
ժողովրդավարության անցման փուլում գտնվող երկրներում, ինչպես նաև այն երկրներում, որտեղ որոնք ունեցել են օրինակի համար տոտալիտար կամ ավտորիտար անցյալ, օրինակ դրա պարագայում Իտալիայում, զինված ուժերից, այսպես դեռևս հանրային գիտակցության մեջ եկող այդ վտանգի զգացողությունը, հա, ստիպում է սահմանադրողներին շատ մանրամասն համարագրել զինված ուժերի կարգավիճակը, նրանց նկատմամբ քաղաքացիական վերահսկողությամբ։ Կանոնները, ուրեմն, վերջիններիս հնարավոր, ուրեմն, ոչ ժողովրդավարական փոխակերպումները կանխելու համար։ Զինված ուժերի կարգավիճակի հաջորդ ուրեմն կարևոր տարը նրանց նկատմամբ ուրեմն քաղաքացիական վերահսկողությունն է։ Ինչ է նշանակում քաղաքացիական վերահսկողություն։ Նախ սկսենք նրանից, որ այս դրույթը ևս գործնականում բոլոր պետություններում այս կամ այն կերպ սահմանադրական ուրեմն կամ օրենսդրական ամրագրում է ստացել, օրինակ այնպիսի երկրներում, ինչպիսիք են Իտալիան, Գերմանիան, Շվեյցարիան, Խորվաթիան, Լեհաստանը, նաև Հայաստանը, ուրեմն ուղղակի սահմանադրական ամրագրում է ստացել այս դրույթը, իսկ այլ պետություններում սահմանադրությամբ նախատեսված ուրեմն զինված ուժերին վերաբերող սկզբունքներից նման ուղղակի հետևության կարելի է հանգել, որ այդ զինված ուժերը, այդ երկրներում զինված ուժերը գտնվում են քաղաքացիական վերահսկողության ներքո, օրինակ այդպիսի երկրներ են Արգենտինան, Ֆրանսիան, Շվեդիան եւ այլն։ Ըստ էության քաղաքացիական վերահսկողության ինստիտուտը ամրագրված է Եվրոպայի խորհրդի անդամ գործնականում բոլոր պետություններում եւ հանդիսանում է ընդհանրապես հավաքական արևմուտքի իրավական ժառանգության արգասիքը։ Քաղաքացիական վերահսկողությունը մի քանի մակարդակներում է դրսևորվում եւ նպատակ ունի ընդհանրապես կանխել եւ կանխարգելել զինված ուժերի ուրեմն կողմից իրենց սահմանադրական գործառույթի խախտումը եւ քաղաքական գործընթացների միջամտելը եւ հնարավոր ռազմական հեղաշրջումները։ Ինչպես դիպուկ է ասվել սահմանադրական իրավունքի հիմնակներից մեկի կողմից, զինված ուժերի քաղաքացիական վերահսկողությունը կոչված է կանխել ուրեմն ռազմական հավակնություններ ունեցող քաղաքական գործիչների ուրեմն հակաիրավական գործողությունները կամ քաղաքական հավակնություններ ունեցող ռազմական գործիչների հակաիրավական ուրեմն գործողությունները։ Քաղաքացիական վերահսկողության առաջնային եւ կարեւոր ուրեմն դրսեւորումներից մեկը ուրեմն քաղաքական իշխանության ամփոփում է քաղաքական իշխանության եւ զինված ուժերի ուրեմն ղեկավարության փոխհարաբերություններում, հա։ Զինված ուժերը ենթարկվում են քաղաքական իշխանությանը եւ միաժամանակ ուրեմն պահպանում են քաղաքական չեզոքություն։ Քաղաքական իշխանությունը զինված ուժերի հետ հարաբերություններում ուրեմն պահպանում է իր առաջնային կարգավիճակը, խոսքը հատկապես վերաբերում է առաջնային ժողովրդավարական մանդատ ունեցող քաղաքական իշխանության մարմիններին, այսինքն այն պետական ինստիտուտներին, որոնք ուղղակիորեն ժողովրդից են ստացել, ժողովրդի քվեով ստացել իրենց մանդատը, հա, կախված կառավարման համակարգի տեսակից այդ ինստիտուտները ուրեմն տարբեր են, օրինակ խորհրդարանական կառավարման համակարգում, ինչպիսին մենն է, խոսքը նախ եւ առաջ վերաբերում է խորհրդարանին, ուրեմն նախագահական հանրապետություններում դրանք նախագահան եւ խորհրդարան են, նույնը կիսանախագահական հանրապետություններում։ Խորհրդարանական հանրապետության հետ ինստիտուցիոնալ առումով համընկնում է նաեւ խորհրդարանական միապետությունը, ինչպիսին օրինակ ասենք Մեծ Բրիտանիան, Իսպանիան եւ այլն։ Առաջնային մանդատ ունեցող պետական ինստիտուտները իրականացնում են քաղաքականաստեղծ գործունեություն, այսինքն policy making են իրականացնում, նաեւ զինված ուժերի ղեկավարման եւ կառավարման ոլորտում, պաշտպանության քաղաքականության ոլորտում եւ այդ քաղաքականությունը արդեն կոչված են իրականացնել զինված ուժերը եւ վերջիններից գործունեության նկատմամբ ուրեմն նաեւ քաղաքական
իշխանության մարմինները առաջնային մանդատ ունեցող հատկապես մարմինները իրականացնում են ուրեմն վերահսկողություն։ Այդ վերահսկողությունը դրսևորվում է ինչպես զինված ուժերի հրամկազմի նշանակմամբ եւ արձակմամբ, այնպես էլ ուրեմն խորհրդարանական իրավասու մշտական հանձնաժողովների ֆորմատով զինված ուժերի նկատմամբ վերահսկողության իրականացմամբ, համապատասխան օրենսդրական բազայի ընդունման, որի հիման վրա գործում են զինված ուժերը, համապատասխան ուրեմն բյուջետային գործընթացի միջոցով, որի միջոցով մի կողմից զինված ուժերը ստանում են համապատասխան ուրեմն դրամական միջոցներ իրենց գործունեությունը իրականացնելու և կառավարության քաղաքականությունը իրականացնելու համար, այնպես էլ հետագայում արդեն այդ բյուջետային միջոցները տարբեր կառուցակարգերով այդ բյուջետային միջոցների օգտագործման օրինականությունը և արդյունավետությունը նույնպես վերահսկողությանը ենթարկվում, հատկապես խորհրդարանների կողմից։ Քաղաքացիական վերահսկողության առանձնահատուկ տարրը ուրեմն դատական իշխանության նկատմամբ, ուրեմն դատական իշխանության կողմից զինված ուժերի նկատմամբ իրականացվող վերահսկողությունը։ Դա իրականացվում է դատարանների ուրեմն մենաշնորհ հանդիսացող արտարադատության սահմանադրական գործառույթի միջոցով, որի արդյունքում ուրեմն դատական կարգով կարող են վերանայվել զինված ուժերի ուրեմն պաշտոնատար անձանց կողմից ընդունված որոշումները, ուրեմն այդ թվում նաև քրեական գործերի քննության արդյունքում դատարանները կարող են ուրեմն մեղավոր ճանաչել զինված ուժերի համապատասխան պաշտոնատար անձանց, եթե նրանց կողմից կատարվել են ուրեմն հանցագործություններ, աշխատանքային իրավական հարաբերությունները զինված ուժերի ներսում ևս դատական վերանայման և դատական վերահսկողության են ենթակա, և այդպես շարունակ, այսինքն ոչ միայն քաղաքական բաղադրիչի շրջանակներում է քաղաքացիական իշխանությունը վերահսկում զինված ուժերին, այլև դատական իրավական բաղադրիչի ուրեմն շրջանակներում։ Շատ կարևոր քաղաքացիական վերահսկողության շատ կարևոր ենթահամակարգ է քաղաքացիական հասարակության կողմից զինված ուժերի նկատմամբ իրականացվող վերահսկողությունը, խոսքը վերաբերում է մասնավորապես իրավապաշտպան հասարակական կազմակերպություններին, զանգվածային լրատվության միջոցներին, փաստաբանության ինստիտուտին, մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտին և այլն։ Ուրեմն քաղաքացիական հասարակությունը ներկայացնող այս ինստիտուտների միջոցով ուրեմն զինված ուժերը որպես օբյեկտիվորեն ներփակ և ուրեմն ամենա, այսպես ասենք, նվազ ժողովրդավարական ինստիտուտները ժամանակակից ամանատրական համակարգում ուրեմն ենթարկում են նաև քաղաքացիական հասարակության մշտադի տարգմանը, ուրեմն վերջիններս լրագրողական հետաքննությունների, մարդու իրավունքների խախտումների բարձրաձայնման, տուժողների իրավունքների պաշտպանության միջոցով հասարակությանն են հրամցնում զինված ուժերի ներսում առկա իրական վիճակի վերաբերյալ անաչառ տեղեկատվություն, հետամուտ են լինում համապատասխան ուրեմն իրավունքների խախտումների վերացմանը և այլընտրանքային հարթակ են հանդիսանում, այլընտրանքային կառուցակարգ են հանդիսանում զինված ուժերի վերահսկողության համար, հաշվի առնելով, որ շատ հաճախ ուրեմն զինված ուժերի նկատմամբ ուրեմն պետական իշխանության այլ ինստիտուտների կողմից վերահսկողությունը կարող է լինել թերի կամ ոչ լիարժեք, հաշվի առնելով այլևար հանգամանքներ, սկսած կոռուպցիոն երևույթներից, վերջացրած նրանից, որ բոլոր դեպքերում զինված ուժերը որքան են որ առանձին և ինքնուրույն, բայց հանդիսանում պետական իշխանության համակարգի բաղկացիչ մաս և շատ հաճախ ուրեմն պետական պաշտոնատար անձինք միմյանց նկատմամբ վերահսկողություն իրականացնելիս ունենում են շահերի բախում, որքան էլ որ գործում են իշխանությունների տարանջատման սահմանադրական սկզբունքի ուրեմն համատեքստում։ Անցնելով հաջորդ տարին զինված ուժերի կարգավիճակի, այս տարը ուրեմն քաղաքական չեզոքությունն է, որը նաև քաղաքի քաղաքացիական վերահսկողության հիմնական նպատակն է, ապահովել քաղաքական չեզոքությունը զինված ուժերի, Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը ևս այս սկզբունքը նախատեսում է, ի թիվս բազմաթիվ երկրների սահմանադրությունների նշվում է, որ զինված ուժերի ուրեմն հիմնական գործառույթն է սահմանվում, նշվում է, որ
Զինված ուժերը ուրեմն պահպանում են քաղաքական չեզոքություն եւ գտնվում են քաղաքացիական վերահսկողության ներքո։ Քաղաքական չեզոքությունը նշանակում է, որ զինված ուժերը իրենց խոսքով եւ գործով պետք է զերծ մնան քաղաքական գործընթացների միջամտելուց եւ ուրեմն սա շատ կարեւոր երաշխիք է, որպեսզի զինված ուժերը որևէ կերպ չմիջամտեն պետական իշխանության ձևավորմանը եւ չիրականացնեն ուրեմն ռազմական հեղաշրջում։ Բազմաթիվ են օրինակները, երբ զինված ուժերը խախտել են քաղաքական չեզոքությունը եւ շատ երկրներում հաստատել են դիկտատուրաներ, դա Թուրքիայում է բազմիցս տեղի ունեցել, Հունաստանում սև գնդապետների հեղաշրջումը կարող ենք հիշել, վերջերս Մյանմարում տեղի ունեցած ուրեմն իրադարձություններ, այսինքն սա այսպես մշտամնա ուրեմն սպառնալիք է եւ կախված համանդրական ժողովրդավարությունների հասունության աստիճանից զինված ուժերի հնարավոր հակաիրավական գործելակերպը ավել կամ պակաս հաջողությամբ ուրեմն կախվում է եւ զինված ուժերը պահվում են որոշակի ուրեմն համանդրական շրջանակներում։ Անցնելով զինված ուժերի կառավարման համակարգի օղակների, հիմնական օղակների վերլուծությունը, պետք է նշել, որ ընդհանրապես զինված ուժերի կառավարման համակարգերը որպես կանոն չեն ազդվում տվյալ երկրում պետական կառավարման համակարգի բնույթին, սա ինչի համար է կարևոր, մենք դրա մասին քիչ ուշ կխոսենք, որովհետև որ համանդրական բարեփոխումների կամ համանդրական փոփոխությունների հեղինակները 2015 թվականին փաստացի փորձ են արել խորհրդարանական կառավարման ձևի ուրեմն բովանդակությունը, կոլեգիալ բովանդակությունը տարածել նաև կոլեգիալ կառավարման սկզբունքները տարածել նաև զինված ուժերի վրա, ինչը անթույլատրել է եւ փաստացի զինված ուժերի արդյունավետության եւ կարողունակության վրա բացական ազդեցություն է գործում։ Զինված ուժերը ունեն իրենց ուրույն կառավարման փիլիսոփայությունը, սկզբունքները, կառուցակարգերը եւ եթե որոշակի ներքաղաքական կամ արտաքին քաղաքական ինչ որ առանձնահատուկ պայմաններ տվյալ երկրում չկան, ապա դրանք բավականին ուրեմն համանման են, հա։ Օրինակ արտաքին քաղաքական որոշակի գործոններով են ազդված, օրինակ զինված ուժերի առանձնահատկությունները Գերմանիայում եւ Ճապոնիայում։ Տեսեք, օրինակ զինված ուժերի կառավարման հիմնական սկզբունքներն են, դա կենտրոնացիկ կառավարումն է, խիստ կարգապահությունը, աստիճանակարգությունը, որը ապահովում է հրամանների վերից վար ուրեմն հստակ եւ անշեղ կատարումը եւ հնարավորինս բացառվում է լիազորությունների կրկնօրդումը։ Գերմանիայում դա այդպես չէ, օրինակ Գերմանիայում բացակայում է զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի ինստիտուտը խաղաղ ժամանակ, պաշտպանության նախարարն է ղեկավարում ուրեմն զինված ուժերը խաղաղ ժամանակ Գերմանիայում եւ նաեւ առկա են որոշակի խորհրդարանական ուժեր վերահսկողության լծակներ, թե ուրեմն զինված ուժերի գործունեության նկատմամբ, թե մասնավորապես գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթները պատերազմի ժամանակ վերապահված են ոչ թե նախագահին, այլ ավելի քաղաքականացված, կուսակցականացված անցհանդիսացող վարչապետի նկատմամբ, որին ցանկացած ժամանակ խորհրդարանը կարող է կոնստրուկտիվ անվստահության վերահայտնելով, անվստահություն հայտնելով եւ նոր տեխնացու առաջադրելով փոխել։ Այս ամենը ինչի համար է արված, որովհետեւ տեսեք, Գերմանիայի համանդրությունը ընդունվել 1949 թվականին, այսինքն երկրորդ աշխարհամարտից անմիջապես հետո, երբ Գերմանիան պարտված եւ ջարդախված վիճակում էր եւ այդ համանդրությունը ընդունվել է Գերմանիայի օկուպացիոն դաշնակից ուժերի համակարգմամբ եւ ուղագի մասնակցությամբ, եւ նպատակն է եղել այնպիսի համանդրական կառուցակարգեր սահմանել, որպեսզի հնարավորինս խոչընդոտվի Գերմանիայի ռազմական ներուժի վերականգնումը զինված ուժերի ուրեմն կարողունակության վերականգնումը նաև, հա, այսինքն Գերմանիան որպես ռազմական գործոն երկար ժամանակ չեզոքացված պահելու նպատակը հետապնդվել, դրա համար էլ ուրեմն համանդրությամբ նման կառուցակարգեր են, հա, ուրեմն սահմանվել։
Ուրեմն նույն գրեթե նույն նպատակն է հետապնդել, օրինակ Ճապոնիայի սահմանադրությամբ, կրկին օկուպացիոն դաշնակից ուժերի համակարգմամբ ընդունված սահմանադրությամբ, գործնականում Ճապոնիայի զինված ուժերը չեզոքացված են եղել, և ուրեմն հստակ կոշտ սահմանադրական սահմանապակումներ են գործել Ճապոնիայի զինված ուժերի ձևավորման և գործունեության նկատմամբ, և միայն վերջերս էր, որ ուրեմն համապատասխան փոփոխություններ են կատարվել, որոնցով Ճապոնիայում արդեն սկիզբ է դրվել նրանց ռազմական պոտենցիալի վերականգնմանը, և պաշտպանական նպատակներով կայուն զինված ուժեր ուրեմն ունենալու։ Գալով արդեն զինված ուժերի միջազգայինորեն նաև ընդունված փորձի համատեքստում զինված ուժերի հիմնական կառավարման օղակներին, սկսեն Գերագույն գլխավոր հրամանատարից, վերջինս ուրեմն զինված ուժերի գործունեության հիմնական քաղաքական պատասխանատուն է, և իր մեջ սինթեզում է զինված ուժերի ինչպես քաղաքական, այնպես էլ ռազմական կառավարման տարերը, և ուրեմն ապահովում է կապը զինված ուժերի մասնագիտական ղեկավարության և քաղաքական ուրեմն իշխանության միջև, որպես կանոն հիմնականում ուրեմն անկախ, ինչպես նշեցի, կառավարման ձևից զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը լինում է հանրապետության նախագահը, քանի որ վերջինս իր սահմանադրական կարգավիճակով հիմնականում ունի պետության գլխի ուրեմն կարգավիճակ, որը նաև վերահսկողություն է իրականացնում այս կամ այն կերպ սահմանադրության պահպանման նկատմամբ, և շատ հարմար ինստիտուտ է, այսպես ասենք, իր բնույթով վերքաղաքական և ապակուսակցական, ուրեմն այնպիսի պաշտոնի համար, ինչպիսին է զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար, հա։ Ուրեմն զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը բնականաբար օժտված է համապատասխան գործառնային ապարատով, որպեսզի պաշտաչորեն իրականացնի իր սահմանադրական կարգավիճակը այս հարցում, մասնավորապես լինելով ավել կամ պակաս չափով ասոցացված գործադիր իշխանության հետ, հատկապես պատերազմական շրջանում հանրապետության նախագահ կամ գերագույն գլխավոր հրամանատարի գործառույթը իրականացնող վարչապետը, որոշ երկրներում դա վարչապետն է, ունենում է ընդարձակ լիազորություններ, քանի որ ամբողջ պետական կառավարման համակարգը ուրեմն դրվում է ռազմական ռեքսերի վրա, և որպես կանոն բանավեճային այս deliberative democracy ասվածը պարլամենտարիզմի ուրեմն ինստիտուտները ստորադասվում են գործադիր իշխանությանը և ըստեղության պետության պաշտպանական գործառույթի իրականացման, օրինակ ԱՄՆ-ի սահմանադրական դոկտրինում հատկապես նշված է, որ նախագահին ընդարձակ լիազորությունները, այդ թվում էքստրա լրացուցիչ լիազորությունների տրամադրումը պայմանավորված է նրանով, որ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը ոչ միայն կոչված է ապահովել զինված ուժերի պաշտաճ գործունեությունը պատերազմի ժամանակ, այլ հենց պարտավոր է զինված ուժերին տանել դեպի հաղթանակ, իսկ դրա համար պետք է հնարավորին բոլոր պայմանները այդ հարցում դրա համար ստեղծել, հա։ Զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը, եթե խաղաղ ժամանակ ևս պահպանում է իր այդ կարգավիճակը, ուրեմն նախ եւ առաջ պատասխանատու է նաև զինված ուժերում համապատասխան քաղաքականության իրականացման համար, որը ուղղված է զինված ուժերի մարդունակության բարձրացմանը, համապատասխան ուրեմն քաղաքական գործիքակազմներով զինված ուժերի սպառազինության համար անհրաժեշտ ուրեմն իրավական և քաղաքական նախադրյալների ստեղծմանը եւ այլն։ Հաջորդ կարևոր տարը զինված ուժերի կառավարման համակարգում դա արդեն մասնագիտական ղեկավարման մակարդակն է, որը իրականացվում է պաշտպանության նախարարության, պաշտպանության նախարարի և զինված ուժերի գլխավոր շտաբի հանձինս, զինված ուժերի գլխավոր շտաբի պետի կողմից, հանձին շտաբի կողմից հանձինը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի, հա։ Ուրեմն որպես կանոն պաշտպանության
Նախարարը հանդիսանում է զինված ուժերի գլխավոր շտաբի պետի վերադասը եւ ուրեմն իրականացնում է, նախ մասնակցում է զինված ուժերի ընդհանրապես ռազմական պաշտպանական քաղաքականության մշակմանը կառավարության կազմում, հետո նաեւ պատասխանատվություն է կրում կառավարության քաղաքականության իմպլեմենտացման համար զինված ուժերում։ Ուրեմն զինված ուժերի գլխավոր շտաբի պետը զինված ուժերի ըստեղության գլխավոր հրամանատարն է եւ իրականացնում է զինված ուժերի արդեն մասնագիտական ղեկավարումը եւ պատասխանատվությունը կրում կառավարության քաղաքականության կենսագործման համար արդեն զինված ուժերի ներսում եւ այդ առումով նախ եւ առաջ հաշվետու է պաշտպանության նախարարին։ Ուրեմն դա է նաև պատճառը, որ պաշտպանության նախարարը շատ հաճախ կարող է լինել նաև քաղաքացիական անձ, իսկ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը միշտ զինվորական։ Հաջորդ կառավարման օղակը դա որոշակի լիազորությունները ոչ թված կամ խորհրդակցական համակարգող կամ ուրեմն իշխանական լիազորությունները ոչ թված կոլեգիալ մարմինն է, որը տարբեր երկրներում ունի տարբեր անվանումներ, դա Հայաստանում կոչվում է անվտանգության խորհուրդը, Ռուսաստանում եւս Հունգարիայում պաշտպանության ազգային խորհուրդն ու անվանումով նույնն օրինակ Բրազիլիայում կամ պետություններ օրինակ որտեղ ընդհանրապես այդ նման կոլեգիալ մարմին չկա նման գործառույթներով, օրինակ Գերմանիայում, բայց որպես կանոն ավելի մեծ տիպ են կազմում այն պետությունները, որտեղ այս կամ այն կերպ այդ կոլեգիալ մարմինը առկա է։ Ուրեմն այդ մարմինը կամ իրականացնում է խորհրդակցական ուրեմն աջակցող գործառույթներ, հանդիսանում է տեղեկատվական հարթակ պաշտպանական գործառույթների իրականացման, պետության պաշտպանական գործառույթների իրականացման մեջ ներգրաված պետական ինստիտուտների համար, որոնք որ հանդիսանում են նաև այդ, որոնց ղեկավար պաշտոնտարանցին հանդիսանում են նաև այդ մարմնի անդամներ, այդ մարմնի միջոցով հնարավորություն է ստեղծվում սիխրոնացնել պետական ինստիտուտներին պաշտպանական եւ անվտանգային գործառույթներ իրականացնող ինստիտուտներին սիխրոնացնել իրենց գործառույթների իրականացումը, գործողությունների իրականացումը այս ուղղությամբ, նաև այս ինստիտուտի միջոցով տեղեկատվական, փորձագիտական, նաև ինստիտուցիոնալ աջակցություն է ցուցաբերվում զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի իր գործառույթների իրականացման համար, եւ ուրեմն թույլ է տալիս ուրեմն պետության պաշտպանական գործառույթը իրականացնել ուրեմն ինստիտուցիոնալ սինխրոն գործողությունների միջոցով։ Կան երկրներ, օրինակ դա Հայաստանն է, Հունգարիան է, նաև որոշ այլ երկրներ, որտեղ ուրեմն այս մարմինը ունի նաև գործադիր, կարգադրիչ լուրջ իրազորություններ պաշտպանության ոլորտում, օրինակ Հայաստանում անվտանգության խորհուրդն է օրինակ մշակում պաշտպանական քաղաքականության հիմնական ուղղությունները։ Հունգարիայում այս խորհուրդը ձևավորվում է ժամանակավոր կերպով պատերազմի ժամանակ եւ կարող է այս խորհրդի պատվիրակվել ինչպես կառավարության եւ նախագահի, այնպես էլ խորհրդարանի որոշակի գործառույթներ, հա, փաստացի այդ մարմինը իր մեջ ամփոփում է արտակարգ իրավիճակներում ռազմական դրության ժամանակ եւ խորհրդարանի որոշ լիազորություններ եւ նախագահի եւ կառավարության։ Այս երկու մոդելներն են գործում հիմնականում, ուրեմն աշխարհում այս կոլեգիալ մարմնի անդամ են հանդիսանում հանրապետության նախագահը, որոշ երկրներում խորհրդարանի նախագահը, կարող է լինել նաև քաղաքական կուսակցությունների ղեկավար, քաղաքական խմբակցությունների ղեկավարները, որոնք որ ներկայացված են պարլամենտում, պաշտպանության նախարարը, գլխավոր շտաբի պետը, արտաքին գործերի նախարարը, որոշ երկրներում անկան ֆինանսերի եւ էկոնոմիկայի նախարարները, քանի որ համարվում է, որ այս տնտեսական անվտանգությունը եւս հանդիսանում է ռազմապաշտպանական ոլորտի, անվտանգային ոլորտի քաղաքականության կարևոր բաղադրիչներից։ Ուրեմն այստեղ ի՞նչ խնդիր կարող է առաջանալ, հա, ընդհանրապես երբ այս կոլեգիալ մարմինը ունի խորհրդակցական համակարգող գործառույթ,
Դա շատ արդյունավետ մոդել է, քանի որ ինչպես նշեցի, թույլ է տալիս այսպես բոլոր իրավասու պաշտոնտար անձանց, ռուսերեն ասում են սվերիտ չիսը, այսինքն իր ժամերը ստուգել, հա, եւ ուրեմն սինխրոն գործողություններ իրականացնել պաշտպանական ոլորտում, բայց երբ այս կոլեգիալ մարմինը իրականացնում է նաեւ կոնկրետ պետաիշխանական լիազորություններ, օրինակ ինչպես Հայաստանում եկամ ինչպես Հունգարիայում է պատերազմական ռազմական դրության ժամանակ, այստեղ խնդիր է առաջանում լիազորությունների կրկնօրդման, մասնավորապես քանի որ պաշտպանական քաղաքականությունը, ինչպես երկրի քաղաքականության մնացած ուղությունները մշակում են իրականացվում է կառավարության կողմից, խորհրդարանը իրականացնում է երկրի օրենսդրական քաղաքականությունը, ստացվում է, որ ուրեմն այս կոլեգիալ մարմինը ինչ որ առումով կրկնօրդում է փոքր կաբինետի դեր է կատարում, կրկնօրդում է պետական իշխանության այլ ճյուղերի լիազորությունները, եւ ստեղ վտանգ է առաջանում ինչպես լիազորությունների ուրեմն այսպես ասենք ուզուրպացիայի, այնպես էլ լիազորությունների անհստակությամբ եւ կրկնօրդման պայմանավորված ուրեմն որոշումների կատարման արդյունավետության հետ կապված, ուրեմն լիազորությունների որոշումների ընդունման եւ կատարման իշխանական ուղղահայացի պահպանման հետ կապված, որը նաեւ զինված ուժերի շատ կարեւոր ուրեմն առանձնահատկություն եւ հատկանիշ է, հա, խստիվ զինվորական կարգապահությունը եւ աստիճանակարգությունը, հա, եւ այս առումով իհարկե կարող են առաջանալ ուրեմն ինստիտուցիոնալ խնդիրներ։ Եվ եթե նաև հաշվի ենք առնում, որ որոշ երկրներում, օրինակ Հայաստանում, նաև զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի ինստիտուտն է, այսպես ասենք, անդամահատվել, հա, երբ ստեղծան ռազմական պատերազմի ժամանակ է միայն գործում այս ինստիտուտը, այստեղ էլ մենք ունենք միջազգային իրավական առումով էլ խնդիր, թե երբ համարել, որ երկիրը գտնվում է պատերազմի մեջ, եւ այլն, այստեղ մենք կարող ենք ունենալ լուրջ խնդիրներ, հա, երբ փաստորեն կոլեգիալ հիմքերով իրականացվում է երկրի պաշտպանական քաղաքականության մշակումը եւ ապահովում է դրա իրականացումը, ինչը ես ինչպես նշեցի, հակացուցված է զինված ուժերի նա կոլեգիալ կառավարումը, որպես ուրեմն այնպեսի։ Գալով հայաստանյան իրականությանը, 2015 թվականի փոփոխություններով, ինչպես ասեցի, զինված ուժերի կառավարման համակարգը փորձարվեց նմանեցնել քաղաքական իշխանության համակարգում կատարված փոփոխությունների կոլեգիալ կառավարման, ուրեմն, այսպես տարեր ներդրվեցին, եւ նպատակը այն էր, որպեսզի որևէ պետական ինստիտուտ, այսպես ասենք, հսկիչ փաթեթը չունենար զինված ուժերի կառավարման ոլորտում, այլ հասարակությունների հսկիչ փաթեթը չունենար։ Եվ արդյունքում հետևյալ փոփոխությունները կատարվեցին, ուրեմն վերացվեց խաղաղ ժամանակ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի ուրեմն ինստիտուտը, պաշտպանական քաղաքականության հիմնական ուղությունների մշակման լիազորությունը տրվեց անվտանգության խորհրդին, ուրեմն սահմանվեց, որ խաղաղ ժամանակ զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ուրեմն ենթարկվում է պաշտպանության նախարարին, իսկ ուրեմն պատերազմի ժամանակ հանդիսանում է բարձրագույն զինվորական պաշտոնատար անձ, այսինքն պաշտպանության նախարարին չի ենթարկվում, ենթարկվում է ուղարկիորեն գերագույն գլխավոր հրամանատարին, այսինքն պաշտպանության նախարարը այս կառավարման ուղղահայացում պատերազմի ժամանակ ընդհանրապես դուրս է մնում, այսինքն անհասկանալի է, թե ինչ գործառույթներ է ուրեմն իրականացնում, եւ ուրեմն ըստ էության այսօր մենք 5 կարելի ասել ուժային կենտրոն ունենք ուրեմն զինված ուժերի կառավարման ոլորտում, դա վարչապետն է, անվտանգության խորհուրդն է, պաշտպանության նախարարն է, գլխավոր շտաբի պետն է եւ նախագահն է։ Նախագահն ամենանվազ լիազորությունները ունի այստեղ, վերջինս հիմնականում սահմանափակվում է ուրեմն պաշտպանության նախարարի եւ ուրեմն զինված ուժերի գլխավոր շտաբի եւ պաշտպանության ոլորտի այլ պաշտոնատար անձանց նշանակման եւ ազատման սահմանադրականության նկատմամբ վերահսկողության,
Կարող է նաև առարկություններ ներկայացնել կոնկրետ պաշտպանատար անձանց, թե պաշտպանատար անձանց տեխնացությունների վերաբերյալ, բայց այդ առարկությունները կարող են հեշտությամբ վարչապետի կողմից հաղթահարվել կրկին անգամ այդ ուրեմն առաջարկը պաշտոնի նշանակման նախագահին ներկայացնելով։ Այս դեպքում նախագահին մնում է միայն սահմանադրական դատարան դիմելը, եթե սահմանադրականության հարցով դրան պարագայում պաշտոնի նշանակման և ազատման ուրեմն վերապահումներ ունի։ Այլ լիազորություններ կարելի ասել նախագահ այս ուրեմն համատեքստում չունի։ Ինչով է այս ամենը վտանգավոր Հայաստանի համար, ընդ որում ցավոք սրտի պետք է նշել, որ արդեն իսկ այդ ապրոբացիան այս կառավարման նոր մոդելի զինված ուժերի Արցախյան վերջին պատերազմում իրականացվել է, եւ անգամ նախկին պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանի շուրթերով է բարձրաձայնվել այս խնդիրը, եւ նա նշեց մի առիթով հարցազրույցի ժամանակ, որ մենք այդպես էլ ասում ենք չկարողացանք ընդելանալ եւ ուրեմն ընդելանալ նոր կառավարման մոդելին, հաղթահարել այն խոչընդոտները, որ առկա է վարչապետ անվտանգության խորհուրդ, վարչապետ պաշտպանության նախարար, պաշտպանության նախարար զինված ուժերի գլխավոր շտաբի պետ եւ այս ամբողջ ուրեմն համակարգի փոխհարաբերություն, նոր փոխհարաբերությունների մոդելով ստեղծված դժվարությունները չկարողացանք հաղթահարել, եւ դա նաեւ ուրեմն պաշտպանության նախարարը համարեց մեր պարտության, այսպես ասենք, ինստիտուցիոնալ պատճառներից մեկը, հա, օրինակ տեսեք, պաշտպանության մասին Հայաստանի Հանրապետության օրենքում օրինակ նշված է, փորձ է արվել սահմանադրական այս անորոշությունները օրենսդրական ճանապարհով լրացնել, բայց իրավիճակը կարելի է ասել, որևէ կերպ դրանով չի բարելավել։ Տեսեք, նշվում է, որ զինված ուժերի գլխավոր շտաբը պաշտպանության նախարարության կառավարման համակարգում գործող մարմին է, անկախ մարմին է։ Ինչպես կարող է օրինակ պետական մարմինը միաժամանակ լինել անկախ, բայց գործել այլ մարմնի կառավարման համակարգում։ Այսինքն փաստ է, որ մի կողմից ընդունվում է, որ պաշտպանության նախարարությունը նախարարության փաստացի ստորաբաժանում է հանդիսանում զինված ուժերի գլխավոր շտաբը, թեկուզ առանձնացված ստորաբաժանում, մյուս կողմից զինված ուժերի գլխավոր շտաբի պետը հանդիսանում է որոշակիորեն անկախ պաշտպանատար անձ, ինչպես իր մարմինը։ Այսինքն սա ինչ-որ կոլիզիա է, որը փաստացի չնարավոր չէ հաղթահարել, հա, եւ դա է նաեւ պատճառը, որ այսօր գործնական դժվարություններ են առաջանում, օրինակ պաշտպանության նախարարությունը ունի ռազմական տեսչություն, ռազմական վերահսկողության վարչություն, գլխավոր ռազմական տեսուչ, որը շատ հաճախ նաեւ պաշտպանության նախարարը դժվարություններ են ունենում, ուրեմն զինված ուժերի գլխավոր շտաբի գործունեության նկատմամբ որոշակի վերահսկողական գործառույթներ իրականացնելու համար, քանի որ զինված ուժերի գլխավոր շտաբը իրավացիորեն մեջբերելով սահմանադրության դրույթները առայն, որ զինված ուժերի գլխավոր շտաբի պետ օրինակ հանդիսանում է գլխավոր զինվորական պաշտպանատար անձը խաղաղ ժամանակ, իսկ խաղաղությունը եւ պատերազմը նախ եւ առաջ միջազգային իրավական կատեգորիաներ են, եւ օրինակ այսօր համարձակվում ասել Հայաստանը գտնվում է պատերազմական վիճակի մեջ, քանի որ չունի խաղաղության պայմանագիր ուրեմն Ադրբեջանի հետ, հետեւաբար ստացվում է, որ մենք զինված ուժերի գլխավոր շտաբի պետը միշտ էլ հանդիսանալու է բարձրագույն զինվորական պաշտպանատար անձը, եւ այդ առումով պաշտպանության նախարարի վերահսկողությունից դուրս է մնալու։ Նույն անվտանգության խորհրդի պահով, ինչպես ես նշեցի, մենք ունենք լուրջ խնդիրներ ինստիտուցիոնալ, ուրեմն ինչպես տարանջատել անվտանգության խորհրդի լիազորությունները կառավարության լիազորություններից, եւ այստեղ ինչն է շատ կարեւոր, որ սահմանադրական որևէ կառուցակարգ չկա, որևէ նորմ չկա, որը սահմանում է թե անվտանգության խորհրդի կազմը, այդ կազմն է որոշվում օրենքով, միայն նշվում է, որ սահմանադրությամբ նշվում է, որ վարչապետն է գլխավորում անվտանգության խորհրդը, սակայն վերջինիս կազմի հետ կապված մենք նույնպես խնդիրներ ունենք, ինչպես նաև խնդիր ունենք առայն, որ սահմանադրությամբ որևէ կառուցակարգ սահմանված չէ, թե ինչպես է խորհրդարանը վերահսկելու օրինակի համար անվտանգության խորհրդի գործունեությունը, որովհետև ի տարբերություն կառավարության, ուրեմն խորհրդարան անվտանգության խորհրդի կազմավորման հարցում որևէ դեր չունի, եւ հետեւաբար նաեւ բացակայում են ուրեմն հստակ կառուցակարգերը, որ եւ սահմանադրությամբ, եւ օրինակ ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքով, թե ինչպես է արդյոք հաշվետու է անվտանգության խորհուրդը խորհրդարանին, եւ եթե հաշվետու է, ինչ միջոցներով է այդ հաշվետվողականությունը կենսագործում։
Եվ սա խնդիր է, քանի որ ստացվում է, որ եթե կառավարությունը ունի ժողովրդավարական լեգիտիմություն, քանի որ ձևավորվում է ընտրությունների արդյունքներով խորհրդարանի կողմից, անվտանգության խորհուրդը ժողովրդավարական լեգիտիմությունը ինստիտուցիոնալ առումով օբյեկտիվորեն չունի, բայց իրականացնում է երկրի պաշտպանական քաղաքականության մշակումը եւ կարեւորագույն իրավապարտադիր որոշումները ընդունում։ Եվ սա իրոք շատ լուրջ խնդիր է եւ ըստ էության Հայաստանի զինված ուժերի արդյունավետության եւ կառավարման վրա բացասական մեծ ազդեցություն ունի եւ հատկապես եթե մենք գտնվում ենք պատերազմական ուրեմն վիճակում, մշտական վիճակում, հա, մենք ըստ էության իրավունք ունենք նման ապակենտրոնացում թույլ տալու, ուրեմն կոլեգիալ կառավարում ունենալու զինված ուժերով։ Բնական է, որ խորհրդարանական վերահսկողությունը միշտ էլ պետք է լինի, քաղաքական իշխանության վերահսկողությունը զինված ուժերի նկատմամբ միշտ էլ պետք է լինի, բայց մենք խոսում ենք այս պահին զինված ուժերի օպերատիվ կառավարման մասին, որտեղ որ այո, հնարավորինս այդ ժողովրդավարական, այդ օլեգիալ կառավարման տարերը պետք է բացառվեն։ Իսկ խորհրդարանական վերահսկողությունը այո, պետք է որպեսզի զինված ուժերի պահի իր սահմանադրական գործառույթների շրջանակում, բայց այդ գործառույթները խորհրդարանական վերահսկողության հնարավոր է շատ փայլուն կերպով իրականացնել առանց զինված ուժերի այսպես կառավարման ուղղահայացին դիպչելու։ Հիմա ինչ եմ ես առաջարկում նաև իմ աշխատության վերջում, որպես առաջարկներ, ուրեմն սահմանադրության մեջ կատարել փոփոխություն եւ վարչապետին կամ նախագահին վերապահել զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի կարգավիճակ թե պատերազմական եւ թե խաղաղ ժամանակներում, սահմանադրության մեջ կատարել փոփոխություն եւ վերանայել անվտանգության խորհրդի կարգավիճակը, այն դարձնելով խորհրդակցական համակարգող, գործադիր կարգադրիչի փոխարեն, այսինքն վերադառնալ նախկին գործող մոդելին, ուծ է կարելի վերանայել ավելի արդյունավետ դարձնել անվտանգության խորհուրդը որպես նաև համակարգող պետական մարմինների գործունեությունը սինխրոնացնող մարմին պաշտպանության ոլորտում, բայց գործադիր կարգադրիչի լիազորությունները ես կարծում եմ անվտանգության խորհրդից պետք է հանել։ Երրորդը դա ուրեմն նախքան համանդրական փոփոխությունների կատարում անվտանգության խորհրդի կազմման եւ գործունեության մասին օրենքով սահմանել անվտանգության խորհրդի նախագահի վարչապետի, այսինքն կամ անվտանգության խորհրդի քարտուղարի պարտականությունը խորհրդի գործունեության վերաբերյալ տարեկան հաղորդման հանդես գալ ազգային ժողովում, իսկ ազգային ժողովի կանոնակարգ օրենքով սահմանել այդ հաղորդման ներկայացման ազգային ժողովում դրա քննարկման կարգը, նույն օրենքով սահմանել, որ անվտանգության խորհրդում որոշումների ընդունման ժամանակ վճռորոշ ձայն ունի վարչապետը, նման կերպ կընդգծվի վարչապետի որպես կառավարության ռեկավարի ուղղորդող դերն անվտանգության խորհրդում, ինչը թույլ կտա վարչապետին համակարգել ինչպես կառավարության, այնպես էլ անվտանգության խորհրդի գործունեությունը եւ ապահովել այս երկու մարմնի աշխատանքների ներդաշնակությունն ու փոխլրացումը։ Այսինքն որպես միջակայական միջոց ես առաջարկում եմ գոնե ժամանակավորապես հստակորեն ամրագրել, որ վարչապետը ունի իր կարգավիճակից բխող գերակա դիրք անվտանգության խորհրդում եւ գոնե վարչապետին որպես ժողովրդավարական լեգիտիմության բարձր աստիճան ունեցող պետական պաշտոնատար անձի, ուրեմն այդ կարգավիճակից բխող առավելությունները տարածել ամբողջ անվտանգության խորհրդի վրա, որ գոնե հստակ լինի, որ այս մարմնի գործունեությունը ամբողջովին ենթարկված է վարչապետի ինստիտուտին, ինչը բխում է մեր պետաիշխանական համակարգի, խորհրդանական պետաիշխանական համակարգի տրամաբանությունից։ Եվ վերջինս, համակարգության մեջ կատարել փոփոխություն եւ վերացնել Պաշտպանության նախարարության, նախարարի եւ զինված ուժերի գլխավոր շտաբի պետի միջև առկա ապակենտրոնացված հարաբերությունները, սահմանելով զինված ուժերի գլխավոր շտաբի պետի